Բարի օր, ես Մարիաննան եմ Շիրինյան, եկել եմ Կապան Դանիայից, ես դաշնակահարուհի եմ, հայ դաշնակահարուհի և այս տարի երրորդ անգամն է, որ Կապանում եմ փառատոնին, որի ամենասկզբից իհարկե եղել եմ մասնիկ, այս ամենի փորձելով սատարել, օգնել ինչ որ հնարավոր է, մեծագույն հաճույքով գալ Կապան ամեն տարի, նվագել բոլոր հիասքանչ երաժիշտների հետ, որոնք գալիս են Կապան, որոնք գալիս են այս հիասքանչ փառատոնին, հայ երաժիշտներ, արտասահմանցի երաժիշտներ։ Տարին տարու վրա մենք տեսնում ենք մեծ, ոնց են ասում, պուբլիկա, հանդիսատես, մեծ ծավալի հանդիսատես, Կապանի այս հիասքանչ ուղղակի հանդիսատեսը, ջերմ, իմացող, լուռ, ուշադիր լսող, սիրով լսող, այն սերը, որ Կապանի հանդիսատեսը տալիս է իր արտիստներին, դա մի յուրահատուկ մի ուրախություն է ուղղակի։ Առաջի տարին սկսվեց նրանով, որ մենք փորձեցինք մեծ Steinway-ը բերել, որով մենք հիմա կարողանում ենք այս հիանալի համերգները նվագել։ Steinway-ը իսկապես նախշեց այս հիանալի երգեհոնային դահլիճը, բերեց առանձնահատուկ մակարդակ։ Ես ուղղակի տեսնում եմ, որ Սևակը և իր հիասքանչ թիմը, որ աշխատում է շատ պրոֆեսիոնալ, արագ, էֆեկտիվ, ուղղակի կարելի է միայն հպարտ լինել այդ ամենով, որ Սյունիքում մենք հիմա ունենք այս աստիճանի զրնգացող մի փառատոն, որը դարձնում է Սյունիքը շատ կարևոր արվեստի կենտրոն։ Շնորհակալություն բոլորին սա ի կատարածելու համար, որովհետև սա մի մեծ նվեր է մեզ բոլորիս։ Շնորհակալություն։